Yanis Roze հրատարակչությունը լատիշերեն լույս է ընծայել Ֆրանց Վերֆելի «Մուսա լեռան 40 օրը» վեպը։ Թարգմանական բարդ այս նախագիծն իրականացվել է Հայաստանի մշակույթի նախարարության և Ավստրիայի կառավարության աջակցությամբ։ Թարգմանիչ Իլզե Պայեգլե Մկրչյանը ճապոնագետ է և հայտնի է ճապոներենից գրական թարգմանություններով, բայց գեղարվեստական թարգմանություններ է արել նաև գերմաներենից, ռուսերենից և անգլերենից։ Ինչու է նա ընտրել Վերֆելի հայտնի վեպը։ Բազմաթիվ հիմնավորումներից թարգմանիչն առաջնային է համարում գրական արժեքը։ Այս վեպը բացարձակ հրաշալի ստեղծագործություն է և իրավամբ համարվում է 20-րդ դարի լավագույն վեպերից։ Բացի այդ, իմ կյանքը սերտորեն կապված է Հայաստանի և հայկական թեման երկրորդ պատճառն էր, որ ընտրեցի այս գործը։ Եվ երրորդ գործոնը, որը ես կատակով անվանում եմ իմ միսիոներական հակումները։ Ես միշտ ցանկանում եմ մարդկանց ծանոթացնել ինձ համար կարևոր իրողությունների հետ, և այս թարգմանությունը հենց այդ շարքից է։ Մինչև աշխատանքը սկսելը թարգմանիչը մեծ ծավալի ուսումնասիրություն է կատարել։ Ծանոթացել է Զեյթունում Մարաշում պատմական դեպքերի մասին հասանելի աղբյուրներին, նաև պարզել է, որ Վերֆելն իր վեպում տասնյակ մեջբերումներ է արել ականատեսների վկայություններից։ Այս գիրքը չի հնանա ոչ միայն 105, այլև 500 տարի անց և հումանիզմի իր հզոր ներուժով կօգնի տարածել վեպի գլխավոր ուղերձը։ Ինձ հետաքրքիր էր, թե որքանով վավերագրական է Վերֆելի վեպը, քանի որ ընթերցողները գերզգայուն են ընկալում այդ ուղերձները։ Օրերս կարդացի երիտասարդ լատիշուհու արձագանքը, որը մինչև այդ ոչինչ չգիտեր հայոց եղեռնի ու Վերֆելի մասին։ Նա գրում է. «Վեպի հերոսների թիկունքում իրական մարդիկ են, անհնար է գիրքը կարդալ առանց սարսուռի և հայ ժողովրդի հանդեպ կարեկցանքի»։ Տեսնենք, նա անկալել է մարդասիրության այդ ուղերձը և համադրել է հայ ժողովրդի մեծ ողբերգությունն ու լատիշների պատմության ողբերգական իրողությունները։ Մերձբալթյան երկրներում վեպի թարգմանությունն առանձնահատուկ կարևորություն ունի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման խնդրին նոր հնչեղություն հաղորդելու, դրա քաղաքական ու մշակութային ընկալումների ներդաշնակման հարցում։ Թարգմանչի գնահատմամբ գրքի էմոցիոնալ ներազդեցությունը հանրային վերաբերմունքի ձևավորման հարցում չափազանց ուժեղ է։ Այնտեղաշարժերը, որ նկատվում են հայոց ցեղասպանության ճանաչման հարցում Լատվիայում, ուրախալի են։ Օրերս Facebook-յան իր գրառումով Լատվիայի լյութերական եկեղեցու արքեպիսկոպոսը բացատրում էր, թե ինչու է գլխավոր տաճարում ապրիլի 26-ին տեղի ունեցած արարողությունը նվիրվել հայոց ցեղասպանության նահատակների հիշատակին։ Եվ գրառման մեկնաբանություններում շատերը հիշատակում էին այս գիրքը, նշելով, որ այն ահռելի ազդեցություն է ունեցել։ Բացի ցեղասպանության մասին խիստ ազդեցիկ վկայություն լինելուց, թարգմանիչն ընդգծում է նաև Վերֆելի ձգտումը՝ ստեղծել ազգային արժանապատվությունը և գիտակցությունը բարձրացնող ոգեշնչող մի պատմություն։ Նոնե Ալեքսանյան, Լուրեր։